Բոլոր եղբայրները կարևոր նույնի մասին խոսեցին Իրանին այն հավատացյալին, որ կարողանում ընդունել հաճախ Տեր Հիսուսն ասում էր ով լսելական ջունի թող լսի Բոլորը չէ որ կարողանում են լսել բոլորը չէ որ կարողանում են սրտի մեջ թաքցնել այս կենաց խոսքը ինչ որ անում է դա ասո խոսքն է անում ասո խոսքը որ կենտանի այսօր ասո խոսքը որը կարող է գործել քո կյանքի մեջ Եթե որ մենք խոր հասկանանք թե Աստված ինչի համար է կանչել մեզ Ինչ նպատակ համար է կանչել մեզ թեկուզ հեքրի վրա ենք ապրում Պետրոս առաքելերը մարգարական խոսքերով ասպես ասում Դա գրված է երկրորդ Պետրոսի եղբայրներ քույրեր Երկրորդ Պետրոսի առաջի գլուխ 3-րդ խոսքից այսպես է գրված Ինչպես իր աստվածային զորությանը կենաց եւ աստվածապաշտպան վերաբերյալ ամեն բաները մեզի տվավ անոր գիտությունով է որ մեզ հարկով եւ առաքինությունով հրավիրեց որոնցով ամենամեծ պատվական խոստմունքները տրված են մեզի որպեսզի ասոնցով աստվածային բնությանը հաղորդ լինենք աշխարհի մեջ ցանկությունները եւ առաջ եկած ապականությունները փախչելով եթե մենք նայում ենք իրոք որ ինչ սկանչելի խոսքեր են Աստված գրված է մեզ հարկով առաքինությունով հրավիրեց եւ տվեց ամենամեծ պատվական խոստմունքները բայց որ խոստմունքները երկրի վրա ապրելու խոստմունքները լավ ապրելու խոստմունքները եղբայրներ քույրեր ոչ այն խոստմունքները որ այսօր պահված են մեզ համար երկնային փառքի համար որ մենք կարողանանք այդ թակավորության մեջ արժանանանք այն մեծ հրաշալի փառավոր թակավորությունը որ պատրաստվել է որպես հարս Քրիստոս որպես գրված է որ եկեղեցի որպես հարս է դա այո որը գված իր սուրբ արյամբ Այսօր եկեղեցին շատ թանկ է, այսինքն որ եկեղեցին։ Եթե սովորաբար մենք անդրադառնում ենք եղբայրներ քույրեր, Եփեսացիս թղթում հետևյալ է գրված մեզ համար, Եփեսացիս թղթում այսպեսի խոսքեր կան 3:10, տեսեք եկեղեցու համար ինչ է գրված։ Եփեսացիս 3-րդ գլուխ 10-րդ խոսքը։ Այսպես ասում առաքյալը, Սուրբ Հոգով լեցված եղբայրներ քույրեր։ Ուզում եմ բոլորիս համար կարդալ։ 3:10, որպես իմաստով բազմատեսակ իմաստությունը եկեղեցի ձեռքով հայտնի լինի, ուշադիր եղեք, աստծո բազմատեսակ իմաստությունը եկեղեցի ձեռքով հայտնի լինի, ինչ որտեղ երկինքը եղող իշխանություններու եւ պետություններու։ Ինչ գերագույն բաներ է գրված։ Գրված է աստծո բազմատեսակ իմաստությունը եկեղեցի ձեռքով հայտնի լինի, երկինք եղող պետության եւ իշխանություններին։ Եկեղեցին դա մենք ենք, որը գրված է Քրիստոս Սուրբ Արյամբ է գնելես։ Եկեղեցին շատ թանկ է Որովհետև երկնային թակավորության մեջ հարցանած հանդեսի ժամանակ բոլորի ուշադրությունը Փեսայի եւ հարսի վրա է։ Ամբողջ ուրախանում են, հայրը պիտի ուրախանա, հարս եկեղեցին սա է, որոնք որ ճիշտ կյանք են ապրում, որոնք որ մաքուր կյանք են ապրում, որոնք Քրիստոսի խոսքի մեջ են ապրում։ Քրիստոսի խոսքը մեզ համար պետք է ամենաբարձրը։ Շատ անգամ հավատացյալի համար խոսքը դա ցածր է։ Կամ մարդկային հեղինակությունը պետք է բարձրանա, կամ Աստծո խոսքի հեղինակությունը մեր կյանքի մեջ։ Այո, եթե քո կյանքում Աստծո խոսքը պետք է բարձրանա, այո, դու երանելի ես։ Մենք դրա համար ենք կանչված։ Խոսքը, կենաց խոսքը, երկիկից գացիկած խոսքը, այն խոսքի որ հավատացին, այն խոսքը որ մեր կյանքը փոխեց, այն խոսքը որ մեզ մաքրեց, այն խոսքը որ մեզ դարձեց Քրիստոսին որպես հարց եկեղեցին, որը երկրի վրա է թեւուզ ապրում, բայց շատ թանկ է, պատվական է, որ կգա ժամանակը այդ եկեղեցին Տերը պիտի տանի, որ եկեղեցին որը գրված է մաքուր, ամբից անհրաժեշտ պետք է կանգնի Տիրոջ առջև։ Այսօր ինչքան եկեղեցիներ կան, ինչքան ժողովուրդ կան, որոնք կորցրել են իրաց փայլը, կորցրել իրաց մաքրությունը, կորցրել իրաց սպիտակությունը, կորցրել են աղտոտել են հանդեսները, ինչպես կարող են Տիրոջ առջև կանգնել։ Գրված է աստվածային բնությանը հաղորդ լինելու, չի գրված տեղյակ լինելու, իմանալու, հաղորդ լինելու։ Իսկ աստվածային բնության մեջ երբևիցե բացական բան կա, վատ բան կա աստվածային բնության մեջ, երբեք այդպիսի բան չկա։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, հաճախ այդ մասին անդրադարձել են։ Երբ որ Տերը 12 տարեկան էր, 3 օր ծնողները ման եկան, շատ տեղեր ման եկան, բարեկամների տուն ման եկան երևի, ծանոթների տուն ման եկան, շատ տեղեր քաղաքում ման եկան, փողոցներում ման եկան։ Երբ որ Տիրոջը տեսան տաճարի մեջ, ասի մենք շատ վրտովել ենք քեզ վրա, շատ նեղացել ենք։ Ասես դուք ինձ ուր եք փնտրում։ Որտեղ եք փնտրում ինձ։ Որտեղ պիտի լինեի ես, եթե ոչ իմ հորտանը։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, հələ փորձենք նայենք մեզ։ Եթե հանկարծ փնտրենք հավատացյալներին, քույր եղբայր, որտեղ պիտի գտնենք։ Ինչ կամքի մեջ պիտի գտնենք։
Խաղատանը կարող են գտնել հավատացյալին, հա։ Ուրիշ գործերի մեջ, զբաղմունքների մեջ։ Այո, թող մեզ ընտրեն, որ միանք մենք լինենք Աստծո տան մեջ, աղոթքի մեջ լինենք, Աստծո խոսք արտալու մեջ լինենք։ Այո, եթե մենք Աստծո տան զավակներ ենք, Քրիստոսի զավակներ ենք, որպես հարց եկեղեցի, մենք պետք է պատրաստվենք ժամանակները մոտ են։ Ժամանակները մոտ են։ Եկեղեցին պետք է զերծն ամեն անմաքուր բաներից։ Ինչպես եղբայրները լավ հորդորեցին մեզ, այո, ժամանակը մոտ է։ Կգա ժամանակը։ Հիմա կուսերս չեն կարող գնալ։ Իմաստունները պետք է գրված է, նրանք պատրաստ են կդիմավորեն Տիրոջը։ Թող Աստված փառավոր լինի, այսօր ժամանակն է։ Եղբայրներ քույրեր, ես ժամանակը չեմ ուզում ոնց բանել, մենք ունենք աղոթքախումբ եւ աղոթքախմբի մեջ մասնակցում մեր հովիվներից մեկ իր կինոջ հետ։ Երկուսն էլ տեսանողներ են։ Ժամանակը ինպես է որ մենք շատ աղոթքների տեղ տալիս։ Իրանց ընտանիքի մեջ շատ աղոթքների տեղ են տալիս։ Իրիկուներ վիճակում հավաքում են աղոթքի։ Մի հատ վերջերս վկայություն եղավ, մեր ամսաթերթում գրեցին, կարճ ուզում եմ անդրադառնալ։ Ամսաթերթում այդ վկայություն եղավ։ Ես ուղղակի լրիվ չեմ ուզում կարդալ, կարճ է դա։ Այսպես է գրված. մեր ամենօրյա աղոթքաժողովներից մեկի ժամանակ, երբ մենք զղջումով, ուշադիր եղեք, խոստովանությամբ եկանք Աստծո առջև եւ շնորհակալ եւ գրված է շարունակեցինք փառաբանել եւ երկրպագել նրան։ Ես հոգով տեղափոխվեցի երկինքը ու հայտնվեցի երկնային Երուսաղեմում։ Տեսա ամբողջովին ոսկուց պատած գրված է ոսկուց ապակի նման թափանցիկ պատակը։ Տեսա 12 ոսկեգույն սյունները, 2-3 աստիճան բարձրացա վերև եւ Տերը կանգնեցրեց ինձ, Տերը ամբողջովին լույսի մեջ էր եւ նրա լույսով լուսավորվում էր ամբողջ քաղաքը։ Ձախ կողմում Տիրոջ հրեշտակներն էին, աջ կողմում երկնքի զորախումբը։ Տերն ասեց. նայիր ներքև ու տեսա, որ երկրագունդը ամբողջովին խավարի մեջ էր։ Հետո Տերն ասեց. նայիր իմ ժողովրդին, նրանցից շատերը չգիտեն իմ արյան գինը, նրանք երկնայինը փոխարինում են երկրավոր շատ անարժեքներով, որոնք իրականում արժեքներով, որոնք իրականում անարժեք են։ Այսինքն, նրանք իմ արյան գինը չեն գնահատում, իմ ժողովուրդը ինձ չի ճանաչում, նրանք չեն խոնարհվում, չեն լեցվում ինձանով, չեն ճանաչում ինձ, չեն ապրում հոգիով։ Եվ ասեց. մաքրվեցեք, սրբվեցեք եւ ազատագրվեցեք ծածուկ մեղքերից։ Հիմա ժամանակն է գրված, հիմա է ժամանակը։ Իմ գալուստը շատ մոտ է։ Պետք է խորը զղջում եւ խոստովանություն։ Մի սիրեք աշխարհը եւ ինչ որ աշխարհի մեջ է։ Մարմնի ցանկությունը, աչքի ցանկությունը եւ ասկյանքի անբարտավանությունը Աստված ասում ինձանից չէ։ Այո, այսօր Տերը չի կանչել աշխարհի համար։ Չի կանչել որ մենք աշխարհը սիրենք։ Մեզ կանչել է որ մենք Տիրոջը սիրենք, որ մենք ապրենք Աստծո սիրո մեջ եւ կարողանանք իրոք որ ճիշտ կյանք ապրել երկյուղացությամբ։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, շատ անգամ հավատացյալ ինչ է անում, ավելի գերադասում է մարդկային խոսքը, ծնողի խոսքը, ուշադիր եղեք, ես ուրիշ կերպ եմ ուզում ասել, ուրիշի խոսքը, ղեկավարի խոսքը, քան Աստծո խոսքը։ Առաջինը պետք է լինի Աստծո խոսքը մեզ համար։ Եթե ուզում եք մարդկանց հաճել լինել, Քրիստոսից առաջ չեն կարող լինել։ Ես չեմ ասում ծնողին չլսել։ Ես չեմ ասում հարազատի չլսել, կինամուսնու չլսել, բայց եթե իրոք որ նա քեզ ստիպում է մեղքի, ստիպում որ Տիրոջ առջև դու մեղք գործես, սուտ խոսես, դու չես կարող Տիրոջը ծառա լինել։ Տերը կանգնած է քո կողքը, որին ես ավելի պատիվ տալիս, որին ես ավելի գնահատում, Տիրոջ խոսքով ապրել, թե հաճել լինել մարդկանց եւ բարեկամներին։ Երբ որ մեր եղբայրի ժամանակին, որ աշխատում էր գրասենյակում, սուի պետը կանչում իր ասում մի հատ ստորագրի, կեղծ ստորագրություն, որ 1000 ռուբլի դա գրպանը տնի։ Այդ եղբայրը սկզբից ուշ չունենում։ Թերթիկը վերցնում է, գնում իր գրասենյակը։ Աշխատողը ինքը լավ գիտե, որ ինքը հավատացյալ է։ Ընկերը, աշխատող ընկերը, ասում է, հա, ինչ եղավ։ Վերցրեց որ ստորագրես, եւ այդ եղբայրը գիտեք ինչ է պատասխանում։ Ասում է, գիտես ինչ, հələ դեռ չեմ ստորագրել ես։ Պետք եմ ձեռքն է, բայց չեմ կծել։ Իրանք հատամ Եվան չկծեին։ Պետք եմ ձեռքն է, բայց չեմ կծել, չեմ էլ կծելու։ Ասեցի, ինձ ասեցի, ընկերոջ ասեց, դուրս արի, մի հատ դուրս արի, ես պետք է աղոթք անեմ։ Աղոթք արեցի գրասենյակում, Տերը զորություն տվեց, մոտեցի ասացի, վերցրա, ես հավատացյալ եմ, երբեք այդ կեղծին չեմ գնա։ Շատերը այս կեղծին գնում են։ Այդ անձնավորությունը պարտությունից գոռաց։ Սատանան պարտվեց, գոռաց, աշխատողները թափանաց երևի ֆակտ խփեց։ Բայց որ ես դուրս եկա, հաղթական դուրս եկա, որովհետև հաղթությունից եղավ։ Ովքեր որ Քրիստոսով կարողանում մեղքին հաղթել, աշխարհին հաղթել, նրանք միշտ հաղթական պետք է լինեն։ Դրանց հետ Տերը պետք է գործի եւ դրանք ուրախություն պետք է ապրեն։ Այսօր դրա համար են կանչված։ Ինչ անենք, Տիրոջ խոսքը բարձրացնենք թե նստեմացնենք։
Հարց, եկեք բարձրացնենք Տիրոջ խոսքը, եկեք ապրենք Տիրոջ խոսքով։ Այդ խոսքը կարողանում է մեզ հաղթություն տալ աշխարհին, մեղքի սատանային, խնդիրները, դժվարությունները։ Դրա համար եղբայրն ասեց, առաջ երկնային խնդրեք, մնացածը կտրվի։ Առաջ Տիրոջ հետ լինենք, առաջ Տիրոջ հաճելի կյանքով ապրենք, մնացածը Աստված պետք է գործի եւ Տիրոջ փառքը կերևնա։ Եղբայրներ քույրեր, որ մենք պետք է պատրաստվենք աղոթքի։ Ես գիտեմ, որ երիտասարդներ կան այսօր, մյուսներ կան, որոնք իրոք հոգևոր կյանքի մեջ խաղում են դրանք, որոնք ունեն խնդիրներ, հոգևոր խնդիրի մասին խոսքը։ Առաջ հոգևորը, յետքը մարմնավորը։ Եկեք ժամանակ տանք, հնարավորություն տանք, կակրած հավաք եղբայրները ստեղ են, ռուս եղբայրները։ Մենք եղբայրները, մենք պետք է աղոթք անենք։ Ինչ դժվարություն կա, հոգևոր վիճակ կա, դժվարություն ունես, պակաբանքներ կան, նեղություն կա, խնդրեմ կա, չես կարող ազդագնել, բայց մի բան խնդրեմ ձեզ, կարտացի գրված է խոստովանություն արեք, երբեք մեղքը մի ծածկեք, մեղքը, որ ծածկես հաջողություն չես գտնի, խոստովանողը մեկդի գծողը ողորմություն պետք է գտնի, մեղքը մի ծածկեք քո կյանքի մեջ, մի ծածկեք, այդ մեղքը գնալով քո մեջ ավելի շատանա, ժամանակը անկեղծացիր խոստովանվի, մի ամաչիր, եղբայրներ քույրեր, Աստված պետք է գործի, այսօր է ժամանակն է, մաքրվելու ժամանակն է, ազդակրվելու ժամանակն է, որպես դրանցելու Տիրոջ փառք երևնա եւ կատարվի ազատագրում։ Ոչ մեկը թող այստեղից այսպես չգնա։ Տերը դրա համար է կանչել մեզ։ Կանչել է, որ յուրաքանչյուրի փառք այդի, որովհետեւ նա մեզ սիրում է, մեզ համար արյուն է թափել եւ ամեն մեկ իր առաջ շատ թանկ է։ Մենք արյան դին ենք, մենք չենք գվել ոսկով արծաթով պատվական կարով, Քրիստոսի պատվական արյունով է։ Ես վերջերս մի տասած եղբայր, Պավել եղբայրը մի թող տվեց, ասում ամուկ եղբայր մատնայից վկայություն է։ Ասում եք եղբայրը անգրագետ եղբայր է, բայց շատ պարզ անկեղծ եղբայր էր, եւ որ Տերը հայտնվել էր իր կյանքում, տեսիլ եւ տեսել։ Եվ Տեր Հիսուս ասել էր, գիտեք, ոմանք չեն գնահատում իմ արյունը։ Ոմանք մեղքը սիրում են։ Եվ ինք ասել էր, որ ես հաճախ իմ հոր առջև ներկայանում եմ, ցույց են տալիս իմ բևեռները, եւ ցույց տալով հորս բարեխոսում եմ ժողովրդի մեղքի համար։ Ասում եմ, հայր, այս նրանք այն վերքերն են, որ ստացել եմ ժողովրդի համար, ների ժողովրդի մեղք կանցանքը։ Այո, հաճախ Տերը ներկայանում հոր առջև մեզ համար է բարեխոսում։ Եղբայրներ քույրեր, եկեք այսօր, չսիրենք մեղքը, չսիրենք աշխարհը, ունանությունը չսիրենք, Տիրոջը սիրենք, նրա խոսքը թող մեր կյանքի մեջ բարձրանա։ Կանգնենք Տիրոջ առջև եղբայրներ քույրեր։ Նրա փառավոր ձեռքին նայեք։ Նա եկել է մեզ օգնելու, եկել ազատագրելու, եկել իր շնորհք ու փառք այդտեղ մեր մեջ։ Այսօր ժամանակն է։ Թող այստեղից մեկ այսպես չգնա։ Աղոթք անում։ Տիրոջ տեղ տվեք։ Մի նայեք ձեր կողքին, նայեք Հիսուս վերքին, ասեք Հիսուս ջան, ես կարիք ունեմ, ես հավատում եմ խոսքին եւ հավատում եմ զորությանը։